Ես ուրեմն совсем եմ եղել։ Ամեն տարի ես կու գամ դպրոցում եմ։ 30 տարի անցել է ձեր դպրոց ավարտելուց, ակնթարթ է թվացել բոլորիս համար։ Ինչքան էլ մեծանաք մեր տարրական դասարանի ուսուցիչների համար, մեր մտապատկերում դուք մնում եք փոքր երեխաներ եք։ Երդախտակին ես ձախ ձեռքով միայն շուտով կերենգով, սա գաշեմ կերենգը, ես գեշացրել եմ, զվարել եք, ես գեշացրել եմ, սա, ու կա գաշե ցիֆրերը վրոդի կյանցեն, բայց թերս եք։ Սիրելի ուսուցիչների, պարում ենք և ձեր հարազատ կրթօջախ։ Մի տեղ, որ անցկացրել եք 11 ուսումնական տարի։ Այդ տարիները ձեր կյանքի ամենաերջանիկ տարիներն են եղել, ամենամաքուր, ամենաազնիվ, ամենահիշարժան։ Այսօր 30 տարի անց մեր այս հաճելի հանդիպումը հուշում է, որ անմնացորդ են նվիրվել մեր ուսուցիչները, մեր բոլորիս։ Ապրես, ապրես։ Միջնակարգ դպրոցի տնօրեն Խանում Մուրադյանին նվիրվածության, նպատակասլացության, արդարության և մարդկային բարձր արժանիքների համար։ Եվ ձեզի կրկնակի ես նվեր եղավ, կրկնակի տոն եղավ, որ սատխայի տոնը նշեք է և ձեր ես հանդիպման, ես ձեր ուրախության։ Ես Արմենուհին եմ Կակոսյան, 1994-95 թվականի ուսումնական տարվա շրջանավարտ Սատխայի միջնակարգ դպրոցի, սովորել եմ գյուղի միջնակարգ դպրոցում, ավարտել եմ Սատխայի միջնակարգ դպրոցը, այսօր էլ ի ուրախություն ինձ աշխատում եմ Սատխայի միջնակարգ դպրոցում աշխարհագրության ուսուցչուհի։ Մի պատահական օր հերթապահության էի դպրոցում, միտք հղացավ, որ WhatsApp-ով խումբ բացեմ դասարանցիներիս հետ ու կամաց-կամաց ոչ բոլորի հետ էի շփվում, ովքեր գյուղում չէին, Ռուսաստանում էին կամ այլ երկրում էին, նրանց բարեկամներից վերցրեցի իրենց հեռախոսահամարները և ի ուրախություն բոլորիս բացեցի այդ երկար սպասված խումբը։ Օգոստոսի 16-ն էր։ Այդ օրը ունեինք մեր դասարանից մի տղա, որ իր ծննդյան օրն էր, շատ հետաքրքիր ստացվեց։ Ամբողջ դասարանով այդ օրը իրարից չէինք կարողանում անջատվել, գործ անել։ Ամբողջ օրը կռվել ենք, խոսել ենք, ուրեմն հետաքրքիր հիշողություններ է արթնացել մեր մեջ։ Անմիջապես միտք հղացավ, ասացի, որ 2025 թվականին լրանում է մեր ավարտելու 30 տարին։ Շատ հաճելի է, եթե հնարավորություն ունեք, հավաքվենք գյուղում և նշենք։ Դրա համար հանդիպումը տեղի ունեցավ այսօր, հունիսի 1-ին, և շատ ուրախ ենք, որ միևնույն ժամանակ համապատասխանեց մեր Սատխայի օրվա հետ։ Շատ ուրախ եմ, որ այսօր հանդիպեցինք դասարանցիներով, այնքան զգացմունքները ջերմ, հաճելի մթնոլորտ ստեղծվեց, որ ուրեմն փորձառու հասուն մարդիկ դարձած արդեն 30 տարի անց, բոլոր արդեն տատիկներ, պապիկներ, հասուն երեխաների ծնողներ, շատ գեղեցիկ ու պատասխանատու հետաքրքիր հիշողություններ արթնացավ բոլորիս մեջ և շնորհավորում եմ բոլորիս այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Շնորհակալ եմ մեր շատ սիրելի ուսուցիչներին, ովքեր այստեղ ներկա են կամ ովքեր հարգելի պատճառով չեն կարողացել ներկայանալ, բոլորիդ շատ-շատ շնորհակալ եմ։ Ցանկանում եմ նրանց երկար տարիների կյանք, առողջություն, նույնը իմ սիրելի դասընկերներիս, երջանիկ ապրեն, հասնեն իրենց նպատակներին։